Հայաստանի ԱԳ-նախարար Արարատ Միրզոյանը հայտարարել է, որ դեպի Ադրբեջան երկաթուղու կառուցումը կպահանջի առնվազն 2 տարի։ Իհարկե, Երևանը մեծ հետաքրքրվածություն ունի հաղորդակցության հնարավորինս շուտ բացման հարցում, բայց առայժմ սա ավելի շատ խոսքերով է, քան գործով։ Արագացնելու խոստումները հնչում են պարբերաբար, բայց փաստացի առաջընթացը նվազագույն է մնում։ Կառավարությունը քննարկում է ենթակառուցվածքի համատեղ օգտագործման հնարավորությունը բեռնափոխադրումների համար, երկարատև ուշացումները ինչ-որ չափով ծածկելու համար։